Բարև բոլորին, ժողովուրդ ջան, այսօր ձեր դեմ ես Անտոն ու մենք այսօր խաղում ենք Parsik Town, այո ժողովուրդ, մենք այսօր գտնվում ենք Parsik Town-ում, իսկ դրա համար ինչա պետք է անել, դրեք լայքեր ու բաժանորդագրեք ալիքին, ու այսօր մեր հետ է Creeper-չիկը, այո, ինքը սենց ալմազ կա է, իսկ ես даже մի հատ բրոնյա չունեմ, ասա տենում եք։ Էսի մեր տունն է Parsik Town-ում, մենք էլ դեռ ոչ մի բան չունենք համարյա, բայց դե շուտով ամեն ինչ կունենանք։ Բարև բոլորին, այո, բարև բոլորին։ Ну, ստե մի քիչ կեշ է այս պայն, որովհետև ստե ժիծել կա, բայց այս ժիծելին քիչ հասնենք ներքև, ուստե սիրուն կդառնա ավելի։ Ստե մեր ֆեշերն ենք պահում, ստե մի քանի բան կա, որ ձեզի ցույց չենք տա, ну, հիմա չեք արա տնեք անցն աչքով, ну, կատականում ստե ոչ մի բան չկա, բայց որովհետև ստե ոչ մեկ չի կարող գողություն անի, ով եկավ գողություն արած, այդ շուտով դատարան է բացելու, հետո կբերենք դատի կտնք, ինչ ասում, իջի ներքև, արի, հան։ Տես ինչ է ծախում։ Ո՞վ է ինձ ծախում։ Եկեք տնք ինչ է ծախում, չջոգը։ Էֆեկտիվնոստ 3։ Ո՞վ։ Հա, ուր է։ 32 պարկով, ինչ։ Չջոգը։ Մի հատ առնեմ, գնամ փետ բերեմ։ Հա։ Մեզի շատ է պետք փետ։ Տզեց։ Է, հա։ Կեկնենք ինչքան իզումրուդ ունենք вообще։ Հա, ստե իզումրուդները սաղ եկալ ենք, հա, պարզ է, էսի մեր փեդրի սունդուկն է, նու ժողովուրդ, էսի շատ բան բան է, դրա համար պետք է տնեք լայքեր ու բաժանորդագրվեք ալիքին, իսկ մինչև էդ եկեք էս յագետեն քանդեմ, քանի որ ստե մենակ ես եմ կործանում, ինքը, ну, մեր բազեում ես եմ կործանում, ինքը այդ մարուդաներ է բերում, տարբեր բաներ է բերում։ Իսկ դրա համար մենք շատ հեշտ առաջ կեթենք, ну, չեմ ասի շատ արագ, բայց դե հեշտ առաջ կեթենք։ Ну, արդեն մենք էս ալմազնի բրոնյա ենք ունենալու ժիծելի շնորհիվ, էդի պես եմ բան է, ну, հիմա մեր բարսիկներն որ նայում են, կարեն իրենք է տենց անեն, եթե շատ ուզեն։ Ну, ստեղի մեր վալյուտան ալմազն է, ինչպես գիտեք, էդի միշտ է տենց եղել, ու եկեք ստեղ բան վեկելենք, ոչ թե բան վեկելենք, էլ տնենք ինչ աճ, ստեղ ոչ մի բան համարյա հələ նորմալ չի աճը, բայց պետք է թողենք որ աճի նորմալ լուտ անենք, որ ծախելու բան ունենանք։ Եկեք տրասնիկը արժի քանդել, ստեղ ինչ ունենք, ստեղ ոչ մի բան։ Ну, եկեք ստի բրոնյա վեկելենք մեզի, օպա, էսի մեզի։ Քանի որ մենք բրոնյա չենք ունեցել, էսի իմ առաջին բրոնյա կա, սենց ասեմ։ Ու давайте։ Ես даже մի հատ ալմազ չեմ ունեցել, ու ավելի շատ հենց մի հատ եմ ունեցել, ու ուտելիք չունեմ, ես ասում եմ խեմ դանդաղ վազում։ Ուտում ենք այս ուտելիքը, մինչև այդ դուք դնում եք լայքեր ու բաժանորդագրվում եք ալիքին, որովհետև դրանից բոմբան չկա։ Ու ժողովուրդ, այս շաբաթ հաստատ սթրիմ էլ կանենք, ինձ թվում է։ Ինձ թվում է, ասում եմ խի, որովհետև ես չգիտեմ հաստատ կանենք թե չէ։ Էսի չի աճել, այսինքն կարող է էլի բան աճած չլինի։ Ու давай, ավիրում ենք այս տրասնիկը, որովհետև մեզի լիքը թուղթ է պետք։ Ու давай, էսի քանդում ենք։ Давай։ Հասնենք վերջը ու պետք է որ 3 ստեք տրասնիկ ունենանք։ Եկեք ստե դնենք, որ նորմալ լուտ լինենք։ Ստե քանդենք, որ տրասնիկ դնենք, ինչքան շատ լինի, այդքան լավ էլի դե։ Դե պարզից էլ պարզ է։ Քանդում ենք էսի, ու всё։ Պետք է որ նորմալ լինի։ Էս էլ ենք քանդում ու էս էլ ստես քանդում ենք, որ տարածքը հեշտ լինի լուտ անել։ Է, ասում եմ տարածքը, տրասնիկը հեշտ լինի լուտ անել։ Եկեք տնենք ինչքան տրասնիկ ունենք, պետք է որ 3 ստակ անցնի, եթե չեմ սխալվում։ Давай։ Իմ կարծիքով, ստեղ մենք պետք է բիզնես մտածենք, այ ինչ բիզնես, դա պետք է դնենք մեր զարգանալուց հետո։ Հա, որովհետև հիմա զարգանալը հեշտ է, պրինցիպի, բայց պետք է ավելի զարգանաս, չէ՞, դրա համար պետք է այնպես բաներ, որ չունեն ուրիշները։ Այսինքն գեղեցիկ տուն։ Չնայած մեր այդքան է գեղեցիկ չի, որովհետև հələ պետք է սարքենք, ես հələ չեմ ավարտել, պետք է ստեղ է բան սարքեի, բայց դե մեր գաստն է, մեր սյանով տաքսավատ ենք անում, նու մեր բարսիկների համար 2 ստակ ալմազով ծախելու ենք։ Կատակ եմ անում, մեր գաստը չի վաճառվում, քանի որ միակ նորմալ գաստն է, ու դե տրոսնիկ ունենք, չէ։ Ա, 2 ստակ, օքեյ։ Եկեք էսի թուղթ սարքենք։ Давай։ Ու ուր է թուղթը, հես է։ Էսի սաղ թուղթ ենք սարքում ու եթում ենք, մենք ունենք դրանց, թե չէ։ Չէ, մեր մոտ չկա տենց հզորություններ հələ։ Չի թոս։ Ախպերական։ Օ։ Փրկվենք։ Հիմա պետք է գիշեր գա ու դուք գնաք քնեք, օքեյ։ Հասկացեք իրար։ Ու давай։ Ուրի քեզնից բան լուտ անենք։ Իզումրուդ։ Ու всё։ Ընդամենը 5 հատ իզումրուդ ու ստեն չունենք, պաչինկը ու նորմալ բաներ չկա ոնց որ։ Հեսա բիրկ է կրստե, ինքը բիրկ է ողում, տզեց։ Ու ստե ոնց էր ինքը բլոկ դրե, ես չջոկը։ Всё, իջան ներքև։ Իջան քնելու, էդի լավ է, ստե փակում ենք, ստել ենք փակում ժամանակավոր ու էդի լավ է, որ իրենք գնացին քնելու, գիշերը եկեք մենք եք, հա, օքեյ։ Չի թողում քնո։ Այստեղ մոնստերներ կան։ Օքեյ, չեմ կարա այս ժիծելների կողը քնեմ։ Թե չի թողում։ Սպաս գմ չքնես։ Օքեյ։ Սպասենք թողա տեսնենք ինչ ա ասում։ Ու ժողովուրդ, մեր գազան ապերը գնաց ու հավաքեց լիքը փետ, թե ու չհասկացա ինչ ա ուզում ասի։ Ես գնացի ծառքերն եմ, օքեյ։ Տեսեք ինչքան ծառք հանդեց 2 րոպեում, հլը նայեք։ Որ սկի հեչ չի կարա մի ժամում այսքան ծառք հանդեն ու ինչքան որ հեռախոսով ես ծառ հեշտ եմ քանդում, բայց դե։ Նու ես ընտե կողը անտառների տեղեր գիտեմ, մտարենք կեթենք մենք ու պես են կաֆոտ լուկ կանենք։ Այո։ Ուստե մենք կաֆոտ սարքել ենք, որ զոմբիները չգան ընդեղից ու մեր խաղը չհարմեն ու հա եկեք մեր տան դռան դեմը սարքենք։ Ու ես չգիտեմ ինչ ձևով արշի սարքել, սենց պատուհանը շարունակեմ։ Լավ, եկեք էդի հետո կանենք, որովհետև էդի մտածելու բանն ա, որովհետև էդի շատ սիրուն բան կլինի, որ իմ ուսածով անեմ, էլի։ Էդ ա միտքը։ Ու ժողովուրդ, ինչպես հասկանում եք, մենք ունենալու ենք ուտելիքի բիզնես, որովհետև ուտելիքը սաղի մոտ վերջանա, մեր մոտ ուտելիքը լիքը լինի։ Դե կենդանի բանով ունի իր մոտ ուտելիքը լինելու, դե պարզ է, բայց դե կենդանի հələ որ ոչ մեկի մոտ չկա, ընդամենը մի հատ թե մի մոտ կա, որ ահա որ շատ, էս ինչ անում էր, հա, ահա որ շատ ունեն կենդանի, բայց մենք չունենք համարը, դա մի համար տեղ է պետք։ Այ, օքեյ։ Դες դու ինչ ես անում, չգիտեմ, բայց դե ինչ պետք է լինի, հա, պետք է ստե գցեի յագդն։ Ու դենենք ինչքան յագդը ունենք ընդհանուր։ Ու եկա ունենք, պրինցիպի, անեսի քո իզումրուդը ստեղ։ Այս ինչ է, հա, էս եմ բանը։ Ու եկեք ելնենք վերև ու այդենք էս կողմը դեպի։ Ու ժողովուրդ, հա, էն կողմը գյուղ կա, էն կողմը էլի ժիծելների տեղ ա, ընտե մեր Ֆարտեմ Լովի տունն էր, բայց էլ չկա Ֆարտեմ Լովի տունը, ուստից ես պլանավորում մեծ սիրուն մոստ գցեմ ընտե, ու մեր տնից դեպի ճամփա սպավն։ Ու եկեք ես եթամ սպավն ու ձեզի ցույց տամ մեր հրաշք սպավնը։ Ու ժողովուրդ, մեր գազան սպավնը հեսա, ինքը գտնվում է ամբողջովին կարթայի մեջտեղում, ու էդի բոմբա, ու էսի ճանապարհն է, արդեն սկսել ենք սարքել ու ստեցել հլո դեպի այն կողմ, ինձ թվում է, դեպի այս կողմ եկե թա, դեպի այս կողմ է թվում է ու դեպի այն կողմ եկե թա ճանապարհը, ու քանի որ մեր տունը դեպի այն կողմ է, դրա համար ես այստեղից ճանապարհ եմ սարքելու, ոչ թե այստեղից, այլ այս սարի վրից, որ դեպի ստեղ շուտ գանք։ Իսկ էդի կանենք վիդեոյից դուրս, դրա համար դուք պետք է դնեք լայքեր, բաժանորդագրվեք ալիքին, որ դուք վիդեոների վաղ տենաք այդ ամեն ինչը, թե ոնց ենք մենք սարքել։ Էսի մեր խաղացողների խանութներն է ու ինչ լավ է իրենք որ ֆայմով են եղել, եկե ստե մենք այդ խանութ են սարքել ու իսկ մեր խանութները կլինի է վերջերը, որովհետև մենք չենք հասցրել շուտ եկել ենք խանութ։ Ու դա ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանը, դրեք լայքեր, բաժանորդագրվեք ալիքին։ Այսօր ձեր հետ ես Սանտան, պականեր։